Հայաստանի Հանրապետության Ազգային ժողովի նախագահը հերթական ադրբեջանասիրական ելույթն է ունեցել։ Իսկի Ադրբեջանի նախագահը, որ խոսում է իր հորինած Արևմտյան Ադրբեջան թեզից, ասում է. «Սա բնավ տարածքային պահանջ չէ»։ Իսկ Ալենն ասում է. «Հաբա, արցախցիները որ նախագահ են ընտրում, Ադրբեջանի նկատմամբ տարածքային պահանջ է»։ Վստահեցնում եմ, եթե Ադրբեջանում հակահայկական ելույթ մի ամիս չլինի, Ալեն Սիմոնյանը լրիվ հերիք է։ Նույն մարդն ասում է. «Խաղաղության պայմանագրի կնքումից 5 րոպե հետո Հայաստանի եւ Ադրբեջանի բնակիչները սկսելու են իրար հետ առևտուր անել, բոլոր հնարավոր ձևերով իրար հետ կոմունիկացվել եւ շփվել»։ Հիշեցնեմ, սրանք արդեն 4 տարի խոսում են, որ հեսա-հեսա խաղաղ ապրելու են, առևտուր անեն համ թուրքերի հետ, համ ադրբեջանցիների։ Սա ասում է, հեքիաթներ են, թե իրար հետ պատ են կառուցելու, բարև չենք տալու։ Նախ հենց դուք եք պատը կառուցել Կիրանցում։ Ամենամեծ վստահությամբ ասում եմ, ոչինչ էլ չի լինելու։ Նախ խաղաղության պայմանագիրը խիստ կասկածելի է, որ կլինի, բայց եթե անգամ ստորագրեք, մոռացեք առևտրի մասին։ Ձեր նման ակվարիումային կառավարիչները ի վիճակի չեն դա կազմակերպել։